Հայերեն եթերում վագիսն է, ես Պետրոս Ղազարյանը ցիլեր հերթատոներ ապրիլի 12-ին, դու գիտեք, որ Վատիկանում Հռոմի Պապը պատարակ մատուցեց ցեղասպանության զոհերի տարելիցին եւ այս պատարակը շատ մեծ արձագանք գտավ աշխարում, նու Քիմ Քարդաշյանի գալու չափ չէ, բայց էլի մանավանդ որ Հռոմի Պապի խոսքեր այն մասին, որ սա 20-րդ դարի հայերի ցեղասպանությունը 20-րդ դարի առաջին ցեղասպանությունն էր եւ նրա շեշտադրումները կարելի ասել շատ սուր էին եւ ոչ միայն հասան ընկալվեցին հասարակությանը, լայն հասարակությանը, համաշխարհային հանրությանը, այդ խոսքերը տեղ գտան համաշխարհային լրատվական միջոցների առաջին էջերում, այլ նաեւ սուր արձագանք գտան Թուրքիայում ընդհուպ մինչեւ Թուրքիայի նախագահ։ Այսօր մենք կզրուցենք այն մասին, թե այս գործընթացը ինչպիսի զարգացում կունենա, ուր ենք մենք գնում, ուր ենք հասնում։ Տպավորությունն է, որ գիտեք, ինչ-որ բան շատ լավ է լինում, բայց թե ուր է ամեն ինչը կտանի, մենք դեռևս չգիտենք, նաև կփորձենք հասկանալ, թե ինչ արձագանք եւ ինչ սпасել մեր այս պատմության մեջ մեր հակառակորդներից Թուրքիայից։ Մեր հյուրը կլինի Գովազդային Կարճ եւ Թանկ Վակյաններից հետո Հայ Ղեկավարական Դաշնակցության բյուրոյի Հայդատի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանը։ Դե այսպես, հյուրերտատոներ, մեր հյուրը Կիրո Մանոյանն է, բարեկո պարոն Մանոյան, շնորհակալություն հավերժ ընդունելու համար։ Պարոն Մանոյան, արձագանքը, որ տրվեց Հռոմի Պապից հետո աշխարհում եք, մեր համար մի տեսակ անսպասելի էր։ Սա աշխարհը քաղաքական իրավիճակից էր, սա Հռոմի Պապի խոսքի ազդեցությունից էր, սա թուրքերի սուր ազդեցությունից էր, թե սա հայկական լոբի և պետության ճիշտ աշխատանքից է, ինչի շնորհիվ սա եղավ։ Բոլորը միասին ասեի, որովհետև իսկապես ես կարծում եմ, որ այն արձագանքը, որ եղավ, մենք չենք սպասում, որ այս պայ և թուրքերը չենք սպասում, և այդ արձագանքը եւ նաեւ չենք սպասում դրա նախորդող օրերի իրադարձությունների արձագանքը, Կարդաշյանն եւ այլն, թեր սոցցանցերում նվազ լրատվամիջոցներում, բայց սոցցանցերում ավելի շատ, օրինակ System of a Down rock խմբի համերգի ազդեցությունը, որ Լոս Անջելեսից սկսեցին գնացին Լոնդոն, հիմա Եվրոպայով մանգդան վերջում Մոսկվա, վերջ Երևան, այս բոլորը իրար վրա կարծում եմ նաև այդ մտնոլորտը ստեղծել էին, որ այլևս դժվար է ասել, որ այս յուրաքանչյուր իրադարձության ազդեցությունը ճիշտ որն է, ինչքան է, որովհետև այդ բոլորի հանրակումարն է, որ շատ ավելի մեծ ասկին, ինչու պրոցես է գնում, պարոն Մանոյան։ Այո, ինչպես կբնութագրեք այդ պրոցեսը, ինչպես կձևակերպեք։ Նախ, որ 100-րդ տարելիցը ինքը որպես խորհրդանշական տվական, դա արդեն ոմանց ինչ որ բան բարդացում է, ոմանց ասելով, այսինքն լրատվամիջոցներն եւ այլն, որ այսինքն արդեն լրագրողները սկսել են գալ Հայաստան, օրինակ ոմանց այդ միջազգային մամուլից, ոմանց այդ որանդում, իրենք ասում են, եթե հիմա չգրեինք, երբ գրեինք, առաջի անգամն է Հայաստան եմ գալիս, առաջի անգամն է, որ այս մասին մեր թերթը ուղագի Հայաստանից է գրելու, բայց հիմա չանենք, երբ անենք այլևս, այսինքն 100-րդ տարելից լինելը այդ թեև խորհրդանշական է, բայց նաև ինչ որ բան ստիպում է մարդկանց որ անեն։ Մյուսը, այն աշխատանքները, որ մենք կատարել ենք եւ տասնամյակներ շարունակ եւ հատկապես այս վերջին, ես կասեի, մեկ տարվա ընթացքում եւ նրանց արձագանքը Թուրքիայի մոտ, այսինքն ես կարծում եմ շատ մեծ դերակատարություն ունի Թուրքիայի կողմից Գալիպոլիի միջոցառումներին հանգարց նաեւ ներառել ապրիլի 24-23-ը, որովհետեւ եթե մարդիկ հայերին չէին լսում, այսպես ասած, միայն թուրքերին էին լսում կամ թուրքերին էին լսում, հանգարց ընդհատարձան, որ ինչ որ բան են չի եւ սկսեցին ընդագրել, այսինքն այնքան շատ են իրադարձություններ եւ իրար վրա գումարված, ահագին միջոցառումներ արդեն դեր ունեցել են այս տարվա ընթացքում, եւ մշակութային միջոցառումներ եւ գիտաժողովներ, այսինքն Նյու Յորքում մեծ գիտաժողով է կազմակերպված տեղի ունեցել, Փարիզում իրենց հանրապետության նախագահի հովանավորությամբ գիտաժողով է տեղի ունեցել, այս բոլորը չէին կարող իրենց ազդեցությունը չունենալ այն մտնոլորտին, որի ֆոնի վրա, այսպես ասած, մենք ունեցանք այն արձագանքը Բաբի ասածներին հետ։ Պետք է նաև այստեղ ավելացնել, որ ճիշտ է, որ օրինակի համար
Araci անգամ չէ որ բաբը հիշում է ցեղասպանությունը։ Բայց այս արձագան կար նախադեպ, որովհետև մյուսը ինչ էր, մյուսը Հայաստան այցելած բաբ, որի հավանաբար միջազգային դատավարությունների մեջ հատուկ դուր ինչ որ արձագան եղել մեր կաթողիկոսի հետ համատեղ հայտարարության մեջ նշվել է հայոց ցեղասպանությունը։ Այդ կանով վերջացել է, բայց նաև դա հայրամյակ չէր, 100 տարելից չէր, 2001 թվականն էր եւ այլն։ Ուրեմն հիմա սակայն լրիվ ուրիշ բան է, հիմա արդեն Թուրքիան ինքը մատուցման ձևը, պատարակը, մասշտաբը եթեր, մատուցման ձև, մենք շատ էլ հավանաբար չանդրադարձանք, այսինքն ես հետևել եմ ուղի եթերին, որ դրսում, այսինքն տաճարի դրսում հենց Վատիկանում մոտ 100,000 մարդ է եղել, որ սովորաբար գրնի, ոչ թե մեր համար են գնացել, բայց այդ բոլորը ինքը արձագանք է, բաբը այս օրերին ինչ որ ասի, ամբողջ աշխարհը լսում է, որովհետև պիտի ընդունել նաև, որ բավական համարձակ մարդ է եւ աննախընթաց բաներ է ասում, այսինքն ոչ միայն ցեղասպանության մասին, ստերեոտիպեր է կոտրում, այո, լրիվ աշխարհի սկիզբը ոնց էր եւ այն, այսինքն նույնիսկ այս հարցը ուրեմն արդեն մեծ լսարան ունի, առավել թուրքերը օգնեցին, պետք է ասեմ, որ թուրքերը, այո, թուրքերը հետեւյալ իմաստով, որ իրենք իրենց մի հատ հեքիաթ էին սարքել, որ իբր բաբը սկիզբ համաձայնել էր ապրիլի 24-ին գալ Երևան ծիզերնագապերտ, իբր իրենք շատ լավ աշխատել են դրա արդյունքում, բաբը հրաժարվել է գալ եւ ընդամենը մի հատ պատարակ պիտի մատուցվեր եւ այդ մի հատ պատարակը արժեց այդ դեսպանի վերադարձը եւ անշուշտ ոչ միայն բաբը ինքը ուղիղ եթեր եւ այլն ասեց ինչ որ ասեց, այլ նաեւ մեր կաթողիկոսները հնարավորություն ունեցան այդ նույն լսարանին ասել ինչ որ իրենք ուզում էին ասել եւ ուրեմն այս ամբողջը կարծում եմ եւ անշուշտ Թուրքիայի ազգացեցություն ռեակցիան, որ ամեն ինչը նպաստեց ի վերջո, որպեսի արձագանքը լինի այնքան մեծ, որ եղավ։ Թուրքիայի ռեակցիան ադեկվատ էր, պարոն Մանոյան։ Չէ, բնականաբար ոչ, երբ որ արդեն Հանրապետության նախագահը բաբի ասածների մասին զարանցանք կասի, արդեն դա Էրդողանը նկատի ունեմ, դա արդեն ես կասեի խուճապի մատնված մարդու հագաստեցություն է, չի կարելի, այսինքն ամեն չափսահման ունի, ինչ կասես, սաստեր է, որ մի անգամ էլ չանես, այսինքն երեխա է դիմացին, գործել է, լրիվ ինքնին գործել է եւ նույնիսկ այսօր ավելի շուտ, երբ որ պիտի ճամփորդեր արտասահման եւ հարց են ուղղել, որ այսօր նաեւ Եվրոխորհրդանում բանաձևը որդեգրվելու, կրկին հիշել է, որ 100,000 հայ ապրում, 100,000 այսինքն շանտաժ է, բայց շանտաժ, հետո ծիծաղելի բաներ, ոչինչ, ինչ ուզում են դողորոշեն, մեր մեկ անկանչից կմտնի, մյուսից դուրս կգա, ասենց մանկական բաներ, բայց սա էլ նաեւ դեսնում է հանրային գարձիկը, պիտի չի մոռանանք նաեւ, որ Էրդողանի նկատմամբ, Էրդողանի գուսակցության նկատմամբ, հատկապես արևմուտքում, ես կասեի ոչ միայն արևմուտքում, նույն արաբական աշխարհում, չէ, դրամատրվածությունը այն չէ, ինչ որ էր օրինակ 3 տարի առաջ, ինչ որ էր 4 տարի առաջ, ավելի բացասական է, շատ ավելի բացասական է, եւ դրա ամենամեծ փաստերից մեկը այն է, որ ինքը Էրդողան, երբ որ անցած դարի որպես առաջին, այսպես ասած, ուղագի ազգնդիր նախագահ երկմանարարողություն ուներ, այդ երկմանարարողության մի հատ նայենք, ինչ մագարտակի հյուրեր մասնակցեցին արտասահմանից, միշտ է մեր արտգործնախարարը գնացել էր, անցամ հանձնել էր մեր նախագահի հրավերնամակ ապրիլի 24-ին որ կա, բայց շատ այլ պետությունների ներկայացուցիչները շատ ավելի ցած մագարտակի ներկայացուցիչներ էին, այսինքն պետք է ակնկալվեր հավանաբար, որ առաջի անգամն է, որ նախագահ ուղագի ընտրում եւ այլն, ավելի բարձր պիտի լիներ, ամերիկան ընդամենը թեսպանով ներկայացավ եւ ուրեմն այս բոլորը իրար հետ, այսինքն եւ Թուրքիայի ինչ որ տեղ վարգի նվազումը եւ այլն, այս բոլորը միասնապար ստեղծեցին այն մթնոլորտը, որը ստեղծել են եւ կարծում եմ դեր կշարունակի։ Կարելի է ենթադրել, որ թուրքերը նույնպես անսպասելի իրավիճակ, իրենք էլ չեն սպասում նման արձագանք աշխարհի կողմից։ Այո, իրենք էլ չեն սպասում, իրենց արձագանքը արդեն, մենք հանեցինք մեր գախնի զենքը Քիմ Քարդաշյանին, չեմ դիտել մատնվեցիններ, դե չէին հաշվարկել, որ սենց բան կարող է, չէ, որտեղ դեսեք, այսինքն այն մթնոլորտը, որը ստեղծվեց, հետաքրքրությունը, որը ստեղծվեց Հայաստանի հանդեպ, անգախ որ լրատվամիջոցները ինչ են ասում եւ այլն, նաեւ անձնական բաներ ենք լսում դրսից արտասահմանից, այսինքն որ մարդիկ ասում են, որ 3 օր էի աշխատավայրում, այն մարդ մտնում է, որ վայ, չգիտեինք ցեղասպանությունը, սա Քարդաշյանի այցելության օրերին էր,
Cam asum în vor șat ciște anum Holandă vor că numai Haistan bet că vor respect linie vaile. Asing în ați boloră arten stezele în mec alic, vori araci carnelă șată joare Turciai, am Turciai țel aveli hăzor beutian hamar. Sa ain hanra în garzicne, voriți Irenc vache nume în arten dar în eraci, vor Irenc cociumein haierilor tare liți tsunami. E tsunami în egav, garzumem Spasvaziți mi kichel șud, irenc porțum ei ne tsunami araci carnel, Gallipoli, Miciosarum, Nerabil, Xanier, Xancior, Sinel, Anelov, ce a ce în pastor? Anchechta sunt, Kimi, Gale, Jef, Dra, Miciosov, Ceras, Panucean, Hantide, Hanrai, Nasnele, Spasvaziți, Anna Hadep, Lav Stats, Feța. În vorum, voșpent, Martic, Ceras, Panucean, Masini, Masanelev, Hayastani, Masin. Հայաստանի մասին, Հայաստանի պատմության մասին, մշակույթի մասին, քաղաքագրության մասին, ես չեմ հիշում մեկ էլ եթե էին գրել, ընդ որում դրական, միշտ մեր մասին գրում էին բացասական երանգով, հոկտեմբերի 27-ին անդրադարձան մեր մասին, կամ Ղարաբաղյան պատմություն ժամանակ, ես վերջին 10 տարին հաշվի առնելով, որ ինչ որ համեմատելու բան ունեմ, օրինակ Google-ի լրատվական բաժինը Իմ դպավորություն այներ, իմա չեմ անպայման արձանագրել, բայց դպավորություն այներ, որ ամենաշատ մի քանի տասնյակ հազար լուր եղավ մի քանի օրվա ընթացքին հրանտինքի սպանության առիթով և հուալգավորության առիթով, մի քանի տասնյակ հազար, հիմա այսինքն Կարդաշյանների այցելության ժամանակ համարյա 30 միլիոներ, բաբի այս 30 միլիոնը կարող է, որ մեծ մասը գրկնություն է, կարող է, որ այնքան էլ լուրջ տերտեր չեն, բայց նաև շատ լուրջ տերտեր անդրադարձան այդ այցելության, կամ արիտ օգտագործեցին այցելությունը անդրադառնալու լուրջ խնդիրներ են այսպես ասած. Հիմա բաբի հարցը, այսինքն բաբի ելույթը, պատարագը եւ այլն, Թուրքիայի հագազդեցությունը 10 միլիոն, հավոր թվեր են սրանք կոնե մեր համար, որ այսպիսի բան չի եղել։ Մենք ինքներս այդ ռեսուրսները հաստատ չենք ունենա։ Չէ, պարզ է, որ չի լինի։ Բայց տեսեք, օրինակ ես կարդացի նախկին վարչապետ Արմեն Դարփինյանի գրածը Facebook-ում։ Նա ասում է, այդքան, եթե ամփոփած ասեմ, հա, ճիշտ չի, որ ցեղասպանության եւ Հայաստանի մասին խողովակը աշխարհի առաջ դառնում է Քարդաշյանը, որի ռեպուտացիան մեղմ ասած այդքան էլ այն չի։ Տեսեք, այդ ռեպուտացիայի հարցն էլ ես կարծում եմ հարցը։ Ես անձնապես մինչև այս այցելությունը շատ խանդավառ չեմ եղել, որ ինքը, որովհետեւ նոր չի սկսեց Քիմ Քարդաշյանը, միշտ ընդդեմ գրում է 4-5 տարի է Twitter-ի վրա ինչ որ բան է ասում, հերուստացույցով ելույթ է ունեցել, ասինքն բակար հաղորդակցություն եւ այն նոր։ Ես շատ խանդավար չեմ եղել, բայց այն արձագանքից հետո որ ստացանք, ասում եմ, որ ներողություն, բայց եթե նախագահ Bill Clinton-ը լիներ, մենք ինչ կասեինք, ասեինք, որ դու անպարոմ արդես, մենք քո ազազները չենք ընդունում։ Ես կարծում եմ կներեն շատ, Kim Kardashian-ը Bill Clinton-ից շատ ավելի պարոյական է, կոնե հանցանք, եթե ինչ որտեղ հանցանք է, սխալ է, ինչ որ է, ընդունել է եւ բարձ այն փաստը, որ ստեղծել գնաց Երուսաղեմ, հետերիք չէ, հայկական վանքում, հայկան եկեղեցում մգրդեց եկեղեցի երեխային, այսինքն արդեն մեկ ուղղության վրա է, որ ուրիշները այդ աշխարհի մեջ, այսպես ասած, իրենց համար շատ սովորական նորմալ բաներ են, մեր համար կարող է, որ մի քիչ արդասովոր լինի, մենք չեմ ասում, որ մենք պետք է մեր արժեքները փոխենք, բայց հետաքրքրական է ձեր հետ Բակրատ Սրբազանը այս նույն հայտակրում ասում էր, որ նույնիսկ Հիսուսի ժամանակ այդ հարցերը եղել են, Հիսուսն էլ ասել է, որ ամեղ է, առաջին քառնետով ինքն էլ լինի, այսինքն մեր խնդիրը անշուշտ որ մեր հարցն է, մենք չենք ասում, որ Քիմ Քարդաշյանը մեր դիբարն է, որպես աղջիկ, որպես գին, բայց նաև չի նշանակում, որ ինքը իրավունք չունի, եթե ինչ-որ բան է ուզում հորը հիշադակին, չնամ իր նախնիների հիշադակին, որտեղ հորից շատ ավելի գնաց դեռ կար նախնիների տունը, բանակարանը գնալ եւ այլն, մենք պիտի դրան արգելք կենանք։ Պարոն Մարունյան, ես գիտեք հետաքրքիր է, գնում է ինչ-որ մի գործընթաց, հա, որի մեխը ցեղասպանությունն է, հարյուրամյակը, եւ ես կարդում եմ այս երկու օրը հարցազրույց է տալիս մեր ոչ պակաս Քիմից հայտնի մեկ այլ հայ, Շարլ Ազնավուրը, որը տրամագծորեն հակառակ բաներ է ասում։ Նա ասում է, իմ համար մեկ է, ցեղասպանություն կլինի թե չլինի,
Նա ասում է, որ գերմանացիները իրենց հողերն են մոռացել Ֆրանսիայում, ֆրանսիացիները իրենց հողերն են Էլզաս Լոթարինգիան, հա, մոռացել Գերմանիայում եւ պետք է մենք իրեր ճիշտ գնահատենք, իսկ մենք հիմա ինչով ենք զբաղված։ Նա ասում է, որ Հայաստանը դատարկվում է, դառնում է խեցի, իսկ մենք ընկել ենք ցեղասպանություն բարի հետևից, այսինքն տրամագծորեն հակառակ գաղափարախոսություն է ասում։ Ինչպես կմեկնաբանեք, պարոն Մանուկ։ Ես գասեի, որ Շարլ Ազնավուրի ասածները բոլորովին անհիմն բաներ չեն, սկսենք դերից։ Բարեբախտաբար այս օրերին Շարլ Ազնավուրի ասածները չեն գտնում այն արձագանքը, որ Բաբի ասածը կամ Քարդաշյանի կատարածը ծիզերագապետ կնալ եւ այլն անում են, բայց նաեւ պետք է որ կարծում եմ մի տեղ չափ սահման դնենք։ Այդ մարդը ի վերջո Հայաստանի Հանրապետության թեսպան է։ Ուրիշ հարց, որ ինչու եթե սպան եղել, ես չգիտեմ։ Դե եթե այդ մասին ենք խոսում, նայեք, ինք ասման նաև, որ ես եկիր է երեք մաֆիոզ ա ղեկավարում, թալանում են ժողովրդին։ Այսինքն պետք է որ համապատասխան բան ստանա, մեղա-մեղա շատ չեմ ուզում անդադարնամ տարիքին և այն ազատյան, որ կարելի է նաև, այսպես ասած, ասել, որ լավ, այդ տարիքի մարդը, այդ վաստակի մարդը կարող է նաև ինչ-որ բան ասել։ Բայց ինք ասում ա, եկիր է կործանվում ա, մարդիկ հեռանում են։ Գոնե, եթե ես ոնց եմ մեկնաբանում իր ասածը, հա, գոնե մենք թողենք եւ ընկնենք երկիրը փրկելու հարցով, ընկել ենք ուրախանում ենք, թե ով էլ ասեց ցեղասպանություն։ Չէ, որովհետեւ եթե ինքը չի տեսնում կապը այդ երկուսի, այսինքն սա ի վերջո հայկական ուժի ցուցադրություն է։ Այդ հայկական ուժն է։ Այսինքն ասում եմ, ինչի համար։ Գոնե այդ ուժը դնեք ձեր երկիրը, ձեր տնտեսությունը, ձեր պետությունը, որ զարգանաք, դրել եք ուրախանում եք, որ թուրքերին վատ է։ Ձերով մեջ չի խոսի, նա դիմացի մայթիթ մի չի խոսի, եթե ինքը այս երկրի թեսպանն է։ Թող կա մեր մայթը։ Նու դա համացան, այսինքն չէ, այդպես է անում, բայց մի քիչ անհասկանալի է իր բահվածքը։ Այն իմաստով, որ եթե կամ թեսպանը, եթե այդ կամ վատ է, թող թեսպանի մաշկուն։ Դա մեր առողջության խնդիրն է, ոչ թե թեսպանի։ Ոչ, ես ոչ, այդպես ես կարծում եմ պետք է այն բաց չի։ Ես հիմա հրաբարակավ իրեն էլ կմեղադրեմ, որ ինքը իր անձնական շահերի համար եղել է թեսպան, որպեսզի Շվեյցարիայում ապրելով Ֆրանսիայում հարկեր չտա։ Սա իմ կարծիքն է, կարող են ասել, որ չես սխալես։ Այսինքն ինքն էլ Սուրբ Թողչի ծևանը հանգարց եւ նախկինում ինքը շատ ավելի տարբեր բաներ ասել։ Հիմա դրաမှာ ասում եմ, որ այդ վաստակի, այդ տարիքի մարդուն կարելի է թույլ տալ, որ մի քիչ ավելբագած բաներ ասի ճիշտ կամ անճիշտ ժամանակներում։ Բայց կարևորը նաեւ այն է, որ այդ բոլորը փաստորեն չեն կարողանում, նույնիսկ Թուրքիան չի կարողանում կորզածել մեր դեմ։ Կարևորը դա է, որովհետև մյուս ալիքը որ գա, այսինքն այնպես չէ, որ ինքնադպատակ է, այսպես ասած, ցեղասպանության արձը, սա ի վերջո Հայաստանի հայկական ուժի ցուցադրություն։ Այսինքն Ազնավուրի խոսքերը Թուրքիայի ջրաղացին են ջուր լցնում, բան։ Իվ շատ հանկիստ կարող էին լցնել, եթե ճիշտ կորզածեին խելացիները, բայց չեն կորզածում։ Չեն կորզածում, բարեփոխտական։ Իրենք ես համոզված եմ, որ շատ ավելի կարող էին օգտագործել կամ չարաշահել ինչ որ է, բայց չեն անում, որովհետև իրենք այլ տակնավի մեջ են ընկել։ Լավ, գասեի, ես իրենց ուշադրությունը գործրել են եւ շատ խելագորիս բաներ են անում։ Չավուշօղլուն, Թուրքիայի գործնախարար, այս շաբաթ մեկնում է Միացյալ Նահանգներ, նա հանդիպելու է պետքարտուղարին Քերին եւ հյուրիետը գրում է, որ նրա խնդիրներից մեկը լինելու է, որ համուզի Բարակ Օբամային, որ վերջինս ցեղասպանության բառը չարտասանի։ Կա շանս, որ վերջապես մեր պատմական իղձերից մեկը կիրառնա եւ չնայած եթե անկեղծը մենք մի քիչ ազատվել ենք այդ բարդությից, Օբաման կասի թե չէ, պետք է ազատվենք, որովհետեւ կարևոր է, բնականաբար ամերիկայի նման աշխարհի կերզոր պետություն, ղեկավարը ասի եւ այլն, դա շուտ որ կարևոր է, բայց կարծում եմ Օբամայի հարցում մենք մի քիչ էլ այսպես ասած այդ հարցի հետևից ընկել ենք, որտեղ ինքը խոստացավ, այսինքն եթե լիներ մեկ մարդ, որ նախընտրական նախընտրության ընտրաշավի ժամանակ նման բան ասած չլիներ, խոստում դված չլիներ, սկսվից արմատ կիմանար, որ վերջ է, այս մարդու վրա հույս չկա, վերջ։ Բայց մարդ, երբ որ իր նախորդներին մեղադրել է, մեղադրել է ճիշտ այն բանի համար, որ ինքը հիմա անում է, այդ մարդուց արդեն ուրիշ բան կգնալիս, այսինքն ինչ որտեղ սա է։ Երկրորդ, ինքը իր խոստումը տվել է իր քաղաքացիներին, ազգությամբ հայ քաղաքացիներին, Միացյալ Նահանգների, իր պետության։ Ուրեմն դա ավելի շատ իրենց խնդիրն է, չի նշանում մեզ չի հետաքրքրում, բայց պետք չէ, որ մեր ազգային քեր իղձերից մեկը լինի կամ իղձերից մեկը լինի։ Դե այս տարի ինչ կանի, չգիտեմ,
բայց դե ինչու իրենք այս կամ մտահոգ են, դա էլ չեմ հասկանում, այսինքն ովև է նշույլ չկա, հիմքերը կան, բայց նշույլ չկա, որ Օբաման մի այլ բան պիտի անի, պարզապես կանխելու համար, պարզապես ինչ-որ իրենք բաներ են նշմարել, որոնք փորձում են, որոնց առաջ փորձում են անել, ամեն դեպքում ես կարծում եմ այս տարի նախկա Օբաման շատ հնարավորություններ ունի, միշտ էլ ունեցել է, այս տարի մի քիչ ավելի ունի հնարավորություններ անելու այնպես, որ եթե նույնիսկ ինքը չի ասում, կարող է իր անունով ասվի, այսինքն ասվում էր, որ ձիձեռնագաբերտ պիտի ուղարկվի հենց իր կողմից նշանակված պատվիրակություն, այդ նշանակված պատվիրակության ղեկավարը կարծում եմ, որ մամուլին հասանելի կլինի, չի բացառվում, որ ինչ-որ հայտարարություն անի, սա պարզ օրինակ եմ ես տալիս, ոչ թե ինչ-որ հիմք ունեմ ասելու, մայիսի 7-ից 9-ը Վաշինգտոնում կազմակերպված է 100-րդ տարելիցի գլխավոր միջոցառումները, այսինքն համայնքի կողմից, որին կմասնակցեն զույգ վիապարները և շատ հավանաբար մեր հանրապետության նախագահը, առիթ է, որ Օբաման գնա, մի բան ասի, այսինքն այնքան էլ հեշտ չի վերջանալու այս պատմություն, եթե 24 անցավ և չասես, դեռ չի նշանակում, որ այս տարի ասելու առիթ չունի, այդ եմ ուզում ասեմ, որ դրա համար էլ թուրքերի մղձավարչը կարող է մի քիչ այսպես ձգվի, և դրա համար էլ իրենք փորձում են ամեն ինչ դրա առաջ կառնել, Չավուշօղլուն է գնում, որովհետև արդեն հարաբերությունները փճացել են Էրդողանի և Օբամայի միջև, Դավուտօղլուն էլ կարծում եմ գնալով շատ ավելի կարևոր թույն կտար հարցին, որովհետև ասում եմ ոչինչ չի նշմարվում, որ պիտի գեցված դրա համար Չավուշօղլուն, դրա համար էլ Չավուշօղլուն Պարմանյան, մենք տեսնում ենք, որ նախ լուծում ենք ճանաչելիության հարցը, ընդրում թե ցեղասպանության, թե աշխարհի, մեր հայրից, հա, ճանաչելիության, և կուտակում ենք ինչ-որ կապիտալ այս հարցում, դուք տեսնում եք այդ կապիտալի իրացման մեխանիզմները, այ մենք կուտակում ենք այս կապիտալ, այ լավ, լավ, այ սա, իրացման եղանակը մենք տեսնում ենք, թե չէ, որտեղ կներեք այս կապիտալը չիրացնելը, դա մեր կողմից պատմական շանսի ուղղակի բաստողում է, դրա համար էլ կարծում եմ իսկապես պետք է, որ ասես ազգովի մենք ճիշտ շարժվենք, համախոհությամբ և ծրագրված ձևով շարժվենք, և այնպես չարվի, որ առանցին նախաձեռնություններով այս բոլորը փչացնենք, և հնարավորություն տանք Թուրքիային ինչ-որ հակակայլեր ձեռնարկելու, կա մեխանիզմ, կա մեխանիզմ, այսինքն այն մեխանիզմ, որ պետական հանձնաժողովը 100-րդ տարելիցի միջոցառումների համակարգման պետական հանձնաժողովը հանրապետության նախագահի գլխավորությամբ այս հարցերը արդեն 4 տարի է վեր քննարկում էր, և այլն, կարծում եմ այդ մեխանիզմը կոնե առայժմ լավ այլընտրանք է, որպեսի շարունակվի, որ մենք կարողանանք ճիշտ պատկերացնել, որ ինչ հնարավորություններ ունենք և ճիշտ ինչպես պետք է շարժենք, ճիշտ է միաժամանակ, որ այս բոլորը ինչ-որ տեղ տարերային ձևով են գնում, այսինքն ասացինք, օրինակ Կարդաշյանների այցելության այդպիսի արձագանք ոչ ոք չէր ակնկալում, Վատիկանի պատարագի ամբողջությանը այսպիսի արձագանք ոչ ոք չէր ակնկալում, բայց մենք պետք է, որ շատ արագ, ոչ անպայման սպասենք պաշտոնական ինչ-որ ժողովների բաների, մենք պետք է, որ անպայման ճիշտ շարժվենք, այլապես ափսոս է։ Եվ վերջին հարցը, պարոն Մանոյան, մենք հիմա գիտեք տպարտվում, որ Թուրքիային հաղթում ենք սենց բարոյական դաշտում, կա երկրորդ դաշտը, պարոն Մանոյան, մենք ինչ էլ ասենք, թուրքերը ըստ էության ավելի էֆեկտիվ պետություն են ստեղծում, քան մենք, և եթե այս հարցում մենք չկարողանանք իրենց անցնել, այս հաղթանակները բացի… Չէ, պարզ է, այդպես է, որ… Այդ ձեզ տպավություն չկա, որ այս աղմուկի աղաղակի մեջ, որը ինչ-որ միտեղ դրական մեզ ճանաչում են, և այն ստվերվում են, կորում են մեր երկրի իրական պրոբլեմները, ոնց որ դրանք ընդհանրապես մեզ մոռացել են, դրան էլ բանդ մեղավորը մենք կլինենք, կամ պատասխանատու մենք կլինենք, եթե այդպես լինի, բայց չէ թույլ տանք, որ այդպես լինի, ընդհակառակը պետք է, որ այս բոլորը օգտագործվի ճիշտ ձևով, որպեսզի նաև մեր խնդիրները լուծենք, այսինքն առանց մեր պետության հզորացման, իսկ հզոր պետությունը չի նշանակում միայն հզոր բանակ ունենալ, հասարակություն, որ դերն է զգում, համակարգ, քաղաք, հզոր քաղաքացիություն, և այն այս բոլորը տա է, որ հզոր պետություն կդարձնի մեզ,
Առանց դրան պետք է մեր ժողովուրդը հասկանա, այս մնացած բոլոր հարցերը իսկապես անիմաստ են, որովհետև իրականացնել այդ բոլոր, եթե ունենք իղծերի իրականացման գրավականը, հզոր պետությունն է, հզոր պետություն, որի նկատմամբ վստահություն ունի քաղաքացին, ինչու՞ չէ, նաև ոչ քաղաքացի հայը աշխարհում մեկ սփռված, և ուրեմն բոլորն էլ իրենց ջանքը, ճիգն ու ջանքը տապում են, որպես այս պետությունը հզորանա որպես համայն հայության հայրենիք և համայն հայության իղծերի իրականացման նպաստի, բայց առաջի գրավականը այդ բոլորի հզոր պետություն ունենալն է, դրա համար էլ այս բոլորը լավ, սա ընդամենը պետք է խթան հանդիսանա, որպեսզի մենք առավելի համոզված ու նվիրվենք այս պետությունը հզորացնելու կողմը։ Հուսանք կխթանի, պարոն Մոնոյան։ Այս համոզված եմ, որ կխթանի։ Շնորհակալություն, պարոն Մոնոյան։ Սիրելի ստատողներ, կհանդիպենք տեսություն։ Հաղորդման հովանավորն է Սեմուր & Co. ընկերությունը։ Սեմուր & Co. հայտնի անուն հայկական շուկայում։ Ցինկապատ և գունավոշ տանիքի բարձր ակցիաներ, մետաղական կղմինդերներ, նորագույն տեխնոլոգիաների և ծառայությունների անընդհատ ավելացող ցանք։ Սեմուր & Co. խնութների ցանց։ Ուշադրություն, այսուհետ ձեր գրեք տանիքի համար անհրաժեշտ բարձր ակշինայուց մեկ վերից, իսկ մեր մասնագետները 0-ից մինչև վերջ իրականացնեն չափագրման, տեղադրման և մոնտաժային ողջ աշխատանքները։ Սեմուր & Co. լավագույն թիթեղները ձեր ուժի համար։